Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Նիկոս Լիգերոսը, որպես Արեմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Խորհրդի նախակահ, դեղի ունեցավ Վարուժան Ղարաբեդյանի հոգեհանգիստը և հուղարկավորությունը։ Չենք կրնար նույնիսկ քննարկել դարածքներ խաղաղության դիմացմանացևը, Փաշինյան։ Հայաստանը ռուսական Su-30SM գործանիչներ քները։ Հակոբ Ղահրամանյանը նշանակվեր է Ասկերանի շրջանի վարչակազմի ղեկավար։ Իրավիճակը Սուրյո մեջ։ Հյուսիսային Կիպրոսը չի մասնակցիր Արցախի մեջ կայանալիք ֆուտբոլային առաջնության։ Աշխարհին իշխեի ներդաշնակությունը և թե Ֆրանսան իմ ձերնտավայրս է, Հայաստանի մեջ են արմատներս։ Այսօր ավելի քան երբևէ անոնք կհիշեցնեն ինձ Ադոր մասին։ Նիկոս Լիգերոսը ծնվել 1968 թվականի ապրիլի 30-ին, ան մաթեմատիկոս և ռազմավարական խորհրդադու է։ Անոր կորձունեությունը առհասարակ կապված է հունական և կիպրական պետություններուն հետ։ Պրոֆեսորը հրավիրվեր է Թրակիո համալսարան, Աթենքի համալսարան, Քսանթիի պոլիտեխնիկական դպրոց, Հունաստանի ազգային անվտանգության դպրոց, Հունաստանի ոստիկանական ակադեմիայի պրոֆեսոր, աշխարհազմավարության դասընթացներու և հունական պաշտպանության քաղաքագրթության ղեկավար։ Հունաստանի ազգային անվտանգության դպրոցի պրոֆեսոր Նիկոս Լիգերոսը նաև լեզվապան է, բանաստեղծ, թատերակիր, երաժշտական ստեղծագործություններու հեղինակ, երկահան, թեմատրիչ, ինչպես նաև IQ թեստերու ստեղծող։ Ան ստեղծել է Altruism հիմնադրամը, որ կօգնի փախստականներու մարդու իրավունքներու եվրոպական թատարան թիմումներ ներկայացնելու հարցով, ան կմասնակցի բազմաթիվ գիտաժողովներու հարցազրույցներու և ասուլիսներու, մասնավորապես հայերութեմ ցեղասպանության նյութով։ 2018-ին նշանակվեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Խորհրդի նախակահ։ 2019 թվականի հունվար 28-ին ան վերընտրվել է որպես Սահմանադրական Խորհրդի նախակահ 5 տարի ժամկետով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախակահ Արմենակ Աբրահամյանի կողմէ։ Դեղի ունեցավ Վարուժան Ղարաբեդյանի հոգեհանգիստը և հուղարկավորությունը։ Հունվարի 30-ին դեղի ունեցավ Ասալայի մարդիկ Վարուժան Ղարաբեդյանի հոգեհանգստյան պաշտոնը։ Այսօր հունվարի 31-ին Վարուժան Ղարաբեդյանը հուղարկավորվեցավ Երափլուր զինվորական բանթեոն, որում մասնակցեցան Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Քարնիկ Սարգսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախակահ Աղվան Դոնականյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ Ղարաբեդ Թոփուզյանը, Վաչե Հակոբյանը և Համայակ Քուրքչյանը։ Այսպիսով Վարուժան Ղարաբեդյան առաջին է գլավորում մարմինը գզեդեղվի բանթեոնին մեջ, ճամփան հերթելով մնացյալ 39 նահատակներուն, որպես իրենց աջույններն ալ վերադառնան ութաղվին Երափլուրի մեջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպումները բանակցություններ չեն, ադոնք ոչ պաշտոնական շփումներ են, որոնց ընթացքին ուղղակի դեղի գույնան միտքեր ու փոխանակում։ Այսօր մասին լրակրողներուն հետ ճեպազրույցին սեր է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լրակրողի հարցաթերման, որ վերջերս սկսեր է շրջանառվել այնպես կոչված տարածքներ խաղաղության թիմաց, թեզը Հայաստանի Հանրապետության վարչապետը պատասխաններ է։ Մենք ընդհանրապես չենք կրնար նույնիսկ քննարկել տարածքներ խաղաղության թիմաց փանացևը։ Փաշինյանը նկատել է, որ ներկա կառավարությունը Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցին գվար է քաղաքականությունը, որ նախապես ոչ մեկ կառավարություն վարած է։ Անդրադառնալով հարցին, թե արդյոք ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահող երկիրներու կողմէ բանակցությունները վերսկսելու ու նոր թափ հաղորդելու նախաձեռնություն գա, Փաշինյանը նշել է, այս հարցը կգտնվի արտգործնախարարներու քննարկման օրակարգին։ Ռուսական բազմաթիրախային գործանիչներ ձեռք բերելու վերաբերյալ գործարքը արդեն ստորագրվել է։ Հայաստանի Ռուսաստանեն ձեռք բերել է Su-30SM բազմաթիրախային գործանիչներ։ Այսօր մասին կհայտնի Հայաստանի պաշտպանության նախարարությունը ի պատասխան Սպուտնիկ Արմենիայի հարցման։ Հայաստանի Հանրապետության կողմէ ռուսաստանյան Su-30SM ինքնաթիռներու ձեռքբերման վերաբերյալ համապատասխան գործարքը ստորագրվել է, նշված է պաշտպանության նախարարության պատասխանով։ Հաղորդակրության մեջ կնշվի նաև, որ Ռուսաստանի Դաշնության կողմէ սպառազինություններու ձեռքբերման նպատակով 100 միլիոն դոլար վարկի շրջանագեններս նախատեսված ձեռքբերումները կգտնվին իրենց իրականացման փուլին։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հունվարի 31-ին ստորագրել է հրամանակիր, որուն համաձայն Հակոբ Ղահրամանյանը ազատվել է հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող Պետական Հանձնաժողովի նախագահի պաշտոնեն իր թիմումին համաձայն այլ աշխատանքի անցնելու առիթով։ Այսօր մասին կդեղեկացնեն Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչութենեն, նույն օրը նախագահ Սահակյանը հաստատել է կառավարության որոշում Հակոբ Ղահրամանյանին Ասկերանի շրջանի վարչակազմի ղեկավար նշանակելու մասին։
Հունվարի 31-ին Բաքոսահակյան այցելերը Ասկերան քաղաք եւ շրջավարչագազմի աշխատագիտներուն, շրջանի համապատասխան գարույցներու եւ համայնքներու ղեկավարներուն ներկայացուցել է նոր շրջավարչագազմի ղեկավարին անոր մաղթելով արդյունավետ աշխատանք։ Իդլիբի շրջան կենտրոնացած զինյալները կրկին հրաթաթարի վիճակը խախտեր են, գրակփանալով Սուրյո, Հատայի, Լատաքիո եւ Հալեբ քաղաքներու շրջաններուն։ Ըստ պատերազմող գոմերու հաշտեցման ռուսական կենտրոնի դեղեկագիրին, Իդլիբի կոդին մեջ կորձող կրոհայինները գրակփացել են Քարադին, Էլ-Քեփիրա, Թելպազամ, Թելմարակ եւ Աչանի շրջաններու մեջ, Լատաքիո Իգո շրջանի, ինչպես նաեւ Հալեբ քաղաքի հետազոտական կենտրոնի տարածքին։ Զոհերու մասին դիագություններ չկան, գահաղորդվին միայն քաղաքացիական անձերու վիրավորումներու մասին։ Հագամարտող գոմերու հաշտեցման ռուսական կենտրոնը կդեղեկացնե նաեւ, որ այսօրվա թրությամբ 230,000 փախստական վերադարձել է Սուրիա։ Արցախի Հանրապետության մեջ 2019 թվականի հունիսին պիտի գայանա Կոնիֆայի Եվրոպայի առաջնությունը։ Հայտնի դարձել է, որ այդ առաջնությունը պիտի չմասնակցի հյուսիսային Կիպրոսի թրկական ինքնահռչակ հանրապետությունը, գրել է armeniahaber.am լրատվական կայքը։ Ըստ աղբյուրին, հյուսիսային Կիպրոսի չմասնակցելու պատճառն այն է, որ առաջնությունը Արցախի մեջ պիտի լա, ինչպես հայտնի է, առաջնությանը կմասնակցին 12 հավաքական, որոնք բաժնված են 4 խումբի՝ A խումբ, Արցախ, Սապմի, Լուկանսկ, Բի խումբ՝ Աբխազիա, Նիսի Կոմսություն, Չամերիա, Սի խումբ՝ Բատանիա, Թոնեցիկ, Սարտինիա, Դի խումբ՝ Սեգեյան, Երկիր Արևմտյան Հայաստան, Հարավային Օսետիա։ Այսօրվա համար նախատեսած էին այսքանը։ Հաջորդին ցեզի ներկայացնենք Նարեկացի նվագախումբի Կոմիտաս Լորիի քութաներկ կատարումը։ Սարովագյան փոշական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեցեն։ Մնացեք խաղությամբ։